Leningradian փողոցից ծիծեռնակաբերդի խճուղի տանող ճանապարհի փլուզված հատվածի վերակառուցումը մտել է վերջնական փուլ։ Պատասխանատուներն ու շինարարներն ամփոփում են կատարված աշխատանքը եւ նկատում, որակապես անվտանգ ճանապարհ ունենալու համար առաջին իսկ օրից կազմվել է հստակ ժամանակացույց։ Նախագծողների հաշվարկներով ու հիմնավորմամբ էլ ընտրվել ճանապարհահատվածի վերականգնման տեխնոլոգիան։ Ամենակարևոր խնդիրը, որ դրվել էր մեր կողմից, քաղաքապետանի կողմից շինարարի արչև, եւ ինքը ստանձնել էր ամբողջ այդ պարտավորությունը, ամեն ինչ անել շատ որակով, շատ հաշվարկված, շատ հիմնավորմամբ։ Խնդիր էր դրվել իրականացնել փլուզված հատվածի ամբողջ երկայնքով ճանապարհի երթևեկելի հատվածի ամրացում, ոչ թե պաստառային մասի, այլ խորքից ամրացում։ Մինչ ճանապարհի շուրջ 1200 քառակուսի մետր հատվածի վերականգնումը որոշում կայացվեց նախ ամբողջությամբ փոխարինել, նաև վերատեղադրել գործող ստորգետնյա բոլոր հաղորդուղիները։ Առաջնահերթ որոշվեց վերակառուցել եւ ամրացնել այս երթուղով անցնող հեղատար համակարգը, ամբողջովին նորացվեց, նոր դիտահորերով ամրացվեց, բետոնապատվեց եւ եղավ ապահով շահագործման ենթակա։ Հաջորդը գազի միջին ճնշման գազատարներ, խողովակը, որը փլուզված հատվածի եզրագծից ապահովության համար տեղափոխվեց դեպի միջնաշերտ, իրականացվում են այս պահին ոռոգման ցանցի վերակառուցման աշխատանքները։ Կառուցվեց հիմք, եւ այդ հիմքի վրա կառուցվեց գամբիոնե հենապատ։ Շատ կայուն հենապատ է դա, մոտավորապես 4 մետր բարձրություն ունի եւ 5-ից 6 մետր տարբեր հատվածներում լայնություն։ Այդ ամբողջ աշխատանքներն ավարտել ենք եւ այդ հենապատի վրա հիմա կառուցում է երկաթ բետոնյա սալ իր անվա հրույչով։ Այս սալը կառուցում են նրա համար, որպեսզի մեքենաների ցնցումներից, դինամիկ հարվածներից ընդհանուր ամբողջ հատվածը աշխատի միասին։ Ճանապարհի ողջ երկայնքով այս պահին բետոնացման աշխատանքներ են ընթանում, գործընթացն իրականացվում է մի քանի խմբով։ 2-3 օր, 4 օր անընդհատ բետոնը կխմնավի, խնամելու համար պետք է անընդհատ ջրել բետոնը, որպեսզի այս ամառվա շոգին ճաքեր չառաջանան եւ բետոնը հասցնի ամրություն հավաքել։ Եվ դրանից հետո այս հատվածը կծածկվի ասֆալտբետոնյա ծածկույթով եւ կկառուցվի երկար բետոնյա անվա հրիչ, որ տեսնում եք բավականին հզոր, որը թույլ չի տա, եթե վթարներ լինեն կամ ինչ որ մի վարորդ անուշադիր լինի, կարողանա, ասենք, այս ճանապարհի հատվածից գլորվել ներքևի նիշը։ Քաղաքապետարանի անունից եւս մեկ անգամ հայցում եմ մեր համակարգացիների ներողամտությունը ժամանակավոր առումով պատճառած անհարմարությունների համար, բայց բոլորս պետք է գիտակցենք, որ այստեղ պետք էր հաշվարկված, գրագետ, հիմնավոր աշխատանք։ Առաջարկել եմ արդեն քաղաքաշինական ոլորտի մեր պատասխանատուներին քննարկել կառուցապատողի հետ այս տարածքի կառուցապատման աշխատանքների կազմակերպման նախագիծը, այսպես ասած ՊՕՍ-ը, եւ որոշեն ինչ հերթականությամբ շինարարը այսուհետև շարունակի շինարարությունը պետք է քաղաքը եւ բնակչությունը եւ կառուցապատողը ապահովագրված լինեն հնարավոր բոլոր տեխնացին հետևանքներից։ Ճանապարհային ոստիկանության հետ համատեղ կատարված հաշվարկների համաձայն աշխատանքների ավարտից հետո ճանապարհի երթևեկությունը կբացվի 3 ուղեգծով հանդիպակաց երթևեկության համար։